Ողջույն եւ բարի գալուստ իմ Մալիկ, ես Անահիտն եմ, ուրախ եմ քեզ ողջունել YouTube-յանի մեջում։ Այսօր մենք անել ենք դիմահարդարում։ Դա երևի նկատեցիր անվանումից։ Այո, ես կրկնել եմ Գուարավետիսյանի դիմահարդարումը։ Բայց ոչինչ, բարդ որանումը գույներով, ստրելկեքով չէ։ Անել ենք այն, ինչ որ ինքը ցույց տվեց մեզ նախորդ մարաթոնի ժամանակ, որ սովորական դեմքի պրոդուկտները կարող ես օգտագործել աչքերի վրա որպես ստվերաներ։ Ուստան շատ գեղեցիկ եւ բյուջետային արդյունք։ Եկեք չերկարացնեմ, գնացինք։ Մեր այսօրվա աստղը կլինի այս վիդեոյի, ահա այսպիսի պալետկա, գունաբնակ, Makeup Revolution Reloaded սերիայից է սա, որտեղ գտնվում են բրոնզեր, հայլայթեր եւ ռումյանը։ Այսինքն կարմիրաներ։ Թե ինչի կարմիրաներ, ես չեմ հասկանում, որտեղ կան ռումյանաներ, նաեւ դեղցի եւ նմանուշակագույն գույներով թեխի կարմիրաներ։ Ինչև է։ Մենք անել ենք սրանով ամբողջ մեր դեմքը, դուք տեսնեք, թե ինչքան քիչ բան է պետք առօրյա եւ ինչու ոչ տոնական դիմահարդարման համար։ Յուրաքանչյուր ապրանք, որը որ ես կօգտագործեմ այս վիդեոյի շրջանակներում, որոնք որ իրականում կան վաճառքի, որտեղ շատ ապրանքներ չկան վաճառքի այս պայմաններում, անպայման ես ձեզ կթողնեմ իրենց հղումները ինֆոբոքսում, այսինքն նկարագրության դաշտում։ Ժողովուրդ ջան, նկարագրության դաշտը դա որն է։ Այստեղ անկյունում ներքևը կա մի հատ փոքր մոխրագույն սլակ։ Սլակը սեղմում եք, այնտեղ մեծ տող է բացվում, որտեղ գրված է շատ ինֆորմացիա կապված վիդեոյի հետ։ Մի խոսքով, այնտեղ կլինեն իմ Instagram-ի հողումը, չմոռանաս բաժանորդագրվել իմ, չէ, follow լինել իմ Instagram-ին։ Ես այնտեղ չափից դուրս ակտիվ եմ, ես այնտեղ փորձում եմ տարբեր տեսակի դիմահարդարումներ, տոնային կրեմներ, ծեներ, թե իրանք ոնց են պահում իրենց օրվա ընթացքում։ Եվ գնացինք արդարվելու։ Ինչ անում գոհարն առաջին հերթին, նախոնավացնում ադեմքը ինչ-որ մի բազայով։ Ես բազա չունեմ այդպիսի, ես ընդհանրապես բազա չունեմ, մի հատ պրայմեր ունեմ, որ վիդեոից վիդեո եմ օգտագործում, սա կօգտագործեմ, բայց ես օգտագործել եմ խոնավեցնող կրեմ, սովորական ցերեկային խոնավեցնող կրեմ։ Հիմա ես բազան կօգտագործեմ Catrice-ի HD Active Performance Primer-ը 30 SPF-ով։ Այնքան քիչ եմ օգտագործում, երևի 6-ից 7 անգամ եմ օգտագործել, բայց արդեն ստեղա։ Արդեն վերջանում է։ Իրո մեջ կա մի փոքր փայլ, բայց եթե չեմ սխալվում, սա ինքս վաճառքի չկա, եթե չեմ սխալվում։ Կնայեմ, եթե լինի հղումը, անպայման ձեզ կթողնեմ ներքև ինֆոբոքսում։ Ուղղակի էսպիսի մի բան ասեմ, որ սա ընդհանրապես ոչ մի դեր չի խաղում։ Բացարձակապես ոչ մի դեր ձեր դիմարդարման մեջ չի խաղում։ Ես իրա իմաստը չեմ հասկանում արտադրության, բայց քանի որ SPF-ը մեջ 30 ինքը կա, դա շատ լավ է։ Ահա։ Սա տարածեցինք։ Այնուհետև գոհարը մեզ խորհուրդ է տալիս, որպեսզի մենք օգտագործենք կոնսիլեր նա պերսիկովի դեղցի գույն։ Մի փոքր մոտ ծիրանի եւ նարնջագույնին, որպեսզի փակենք մեր կապտուկները։ Ես չունեմ այդպիսի product, դա միակ բանն է այս ընթացքում, որը ես չեմ ունենալու։ Ես փորձեմ օգտագործել սովորական կարմիր շերտներ։ Եթե չեք տեսել այդ lifehack-ը, ես այդ վիդեոն ունեմ, կարող եք մտնել infobox-ում կա այդ վիդեոն, տեսեք թե կարմիր շերտներքը ինչպես է ծածկում կապտուկները։ Վերջ։ Հիմա ես կկսեմ տոնային կրեմը։ Գոհարը ես խորհուրդ է տալիս տոնայինը կսել ձեռքերով։ Ատում եմ պարզապես տոնայինը կսել ձեռքերով։ Ես շնորհակալ եմ բոլոր կոսմետիկայի աստվածներին, որ ստեղծեցին սպունգ եւ վրցին։ Եվ մենք կարող ենք դա օգտագործել։ Ինչն եմ այսքան թափահարում, իհարկե Catrice-ի HD Liquid Coverage։ Ինքան շատ եմ սիրում։ Իմ must have-ն է։ Ուղղակի իրան միշտ պետք է ասես լավ թափահարել, հատկապես երբ որ իրան ես կարամ շապատներով չօգտագործեմ, ու պետք է շատ թափահարեմ, որպեսզի այդ միախառնեն միանց բոլոր զանգվածները։ Երբեք ցնես չկաթասնենք, որտեվ իմ փորձը ցույց է տվել, որ կաթումա շորի վրա ու չի մաքրվում։
ձեռքերի վրա, չի գալիս, ահա, և տարածում ենք արդեն դեմքին, թե ինչն է սրահաճելի, ես չեմ հասկանում. Ես իրոք չեմ հասկանում, ես ժամանակին ես այդպես եմ օգտագործել, ձեռքերով էի տարածում, հետո մի ամիտը տոնայինով կեղտոտ ձեռքերս կպցնում եմ, ինչ-որ մի հատ ուրիշ կոսմետիկայի վրա կեղտոտվում, հետո շորս էի ուղում, շորս էր կեղտոտվում, դե գիտեք շորը չի մաքրվում, շորի վրա այս տոնային կրեմը, մի խոսքով մի հատ, տեսակ, փակվեց. Բայց ասեմ ամեն տոնային կրեմի հետ չի աշխատում այս լայֆհակը, կան տոնային կրեմներ, որոնք մի բան լավ էլ արտահայտիչ ցույց են տալիս այդ կարմիր շերտներկը. Եթե չունեք կարմիր շերտներ, կարող եք օգտագործել ինչ-որ գազարագույն երանգով կարմիրները, դրանք ավելի լավ են. Բայց դե եթե գոհարն ասում է, մենք պետք է ուզենք, չուզենք, սիրենք, չսիրենք, պետք է անենք. Նենց մեծ հաճիքով միած մունգով կանցնեիս դեմքում իրայով, նայք եղ դու ձերքեր ունենք. Հոնը վանցերոցիքով կսրպեմ ձերքերս. Եվ կանցնեմ լսվումով հետևի ֆոնի երաժշտությունն է, տեղ մենք փորձում ենք ամեն կերպ Լևոնին զբաղեցնել մերոնք, որ ինքը խելոք մնա, որ թողի ես ես վիդյոն նկարեմ. Ուսամ դրա համար ինձ լայք կդնեք, քանզի որ տեսեք ես ինչ քայլերի եմ գնում, որ ձեր համար ինչ-որ հետաքրքիր կոնտենտ ստեղծեմ, ոչ միայն ձեր համար, իմ համար էլ, քանզի ինձ համար ես պրոցեսը արդեն իսկ հաճույք է, գնացինք, կոնսիլեր, կոնսիլերը բարը կսում է, դե բնականաբար աչքի տակ, քիթիկի մեջքին, այստեղ, կարծեմ ստեղ է լանը ու ամպեմն այստեղ, ինքը այդ ամբողջը տարածում է վերջապես ֆունգով, ոչ թե մատերով. Ես էլ այդպես կանեմ. Ինչպես նաև կանցնեմ կոպիս վրայով, շարժական կոպի, որտեղ այնտեղ մենք դնելու ենք գույներ, բազմապիսի. Շատ գնաց ըստեղ, մինչև ուստեղս գնաց, բայց դե լավ ոչ ինչ, մեկ ասա էքսպերիմենտա, եսպես, կխնդրեմ, որպիսի մեկնաբանությունների բաժնում, գրեք, դուք տանը այս կարանտինի օրերին դիմարդարվում եք, թե ոչ, վերջ, վերջապես վերջ, բայց ես կցանկանամ մի հատ էլ առանձին կոպերիս վրա կսեմ, որպիսի էֆեկտը ավելի պարզ լինի, ավելի գեղեցիկ երևա, ես պրոբլեմատիկ են իմ կոպերը, ինչով, որ պարզ երևում են իմ երակները, մազանոտները, կապույտ են, որտև մաշկը շատ թափանցիկ է. Հիմա անցնում ենք գոհարը կարծեմ, այդ մի քայլը լավ չեմ հիշում, հոնքերը, գոհարը հոնքերը պարտադիր ընդգծում է մատիտով, բայց սանրում եմ, և գնացինք ընգծել, անձայն, ¶¶
Fixăm hâncherii dușa. Հետո վերցնում ենք մեր պալետկեն, վերցնում ենք հայլայթերը, ընգծում ենք մեր հոնքի կամարը, այս հենց, ինչպես նաև ներքին անկյունը։ Պամպլիկ փոքրիկ վրցնով կրկին վերցնում հայլայթոր և տարածում ահա այս տեղայտ ոսկրից վերև։ Եթե չեմ սխալվում, գողարն են տեղ մատով անում։ Այնուհետև բրոնզեր, ավելորդները մեզ հարկավոր չեն, մենք թափահարում ենք, ուրեմն գնացինք ահա այս հատված այդ ոսկրի մոտ, այս ենց իջացնում ենք, ինչպես նաև այս կողմերն է գոհարնանում, քանի որ նա ունի շատ լայն ճակատ և ուզում է դա թաքցնել, վիզուալ բառի հայերեն տարբերակը չգիտեմ, նա օգտագործում է հայս տեխնիկան, այսինքն ավելի այստեղ մկացնում է, որպեսզի բաց տարածքը քիչ լինի, դա վիզուալ ճակատը փոքրացուց տալիս, ես էլ եմ օգտվում մեկ-մեկ այդ տարբերակից, բայց շատ չէ, գոհարը ուղղակի շատ-շատ է կարմրացնում, ես չեմ սիրում այդ կարմիր էֆեկտը, որտեվ տեսեք արդեն մուքա ու ինքնատեսը ռումյանը է տալիս, ու մամուշակագում ռումյանը, հետո գոհար ասում է, որ պետք համպեմն արտաքին անկյունը մկացնել բրոնզերով, որ ինքը անկախ ամեն դիմահարդարումից այդտեղ մկացնում է բրոնզերով, գնացիք, այսինքն այսպես ստացվում է ռաստեժկա։ Քիթիկը իհարկե վրցնի մնացորդներով, որպիսի վրցնի վրա մնացած մնացորդներով, որպիսի շատ մուկ չի լինի մեր քիթիկը և գոհարի լայֆ հակը։
Չեմ կարծում, որ երբևէ գոհար այս վիդեոն կդիտի, բայց ուզում եմ ասել, որ մենք բոլորս այդ խնդիրն ունենք, բոլորս, բոլորս։ Այնուհետև նույն վրձնով կարելի է փոխել վրձնը։ Նույն ֆորմայի վրձնով կվերցնեմ վարդագույն բրոնզերը, ներողություն, վարդագույն ռումյանն, ես չեմ ուզում ինձ ասել կարմրաներ, որտեղ դա ինձ աբսուրդ է թվում։ Դնում ենք այստեղ ու շենցիրուն հանում ենք վերը։ Ինչպես ասում է Գոհարը, շատ ռումյանը, շատ ռումյանը։ Գոհար ջան, շատ ռումյան արեցին, շատ արեցին, շատ շատ։ Այդ վերցնում եմ սարական փամփլիկ վրձին և ընդգծում եմ ոսկորս և ծալվող այդ հատվածը ռումյանայով։ Կարող ենք խառնել ռումյանան և բրոնզերը միմյանց միջև։ Ինչպես նաև ներքևի կոպը։ Վերցնում ենք հայլայթերը և տարածում շարժական կողմի ներքին անկյունից մինչև մեջտեղի հատվածը։ Հերթականության մեջ միաչած խալ բան եմ արել, մոռացել եմ դիմափոշին։ Գոհարը դիմափոշին կսում է հայլայթերից հետո, երբ հայլայթերն արեցին, այս դու դիմափոշի անում, ես մոռացա, բայց ոչ ինչ վրայից կանեմ, չի խանգարում։ Կրկին, ես հայլայթեր շատ եմ սիրում, դրա համար անդադար տարածում, ես չի որ սա գույն չի տա, սա շատ լավ երանգունի, ուղղակի ես շատ եմ սիրում հայլայթեր, շատ շատ, անչափ շատ։ Այ հիմա նոր կանեմ դիմափոշին, աչքերիս տակ, այսինքն որտեղ որ արվելա կոնսիլերը, որպիսի այն չհավաքվի, ճակատս և մի փոքր այստեղ, մի փոքր, վերջ, վերջ։ Հետո անցնում ենք շտներկին, օգտագործում եմ համարյան նույն գույն ինչ-որ գոհարը, իմը մի փոքր ունի մանուշակագույն երանգ, գոհարն օգտագործում եմ միայն մատիտ, բայց ես շրթներկել կավելացնեմ, որտեղ այդ քան էլ ինձ դուր չի գալի միայն մատիտ։ Եվ օգտարածը մատով։ Հետո տուշ, կարծեմ գոհարը օգտագործում է Վիվիան Սաբոյի կաբարեն, անպայման ուզում եմ ձեր կբերել, ես չի ունեմ Վիվիան Սաբոյի կաբարե, բոլորը գովում են, ինչպես նաև ուզում եմ փորձել Վիվիան Սաբոյի հոնքերի մատիտը,
Երևի թե Assassin's-ից հետո կառնեմ Vivian Sabo։ Անպայման պետք է զակաս տամ մարկետից։ Չմոռանաք, որ սա էլ է մեր թարթի չէ, սա էլ է ընդգծում։ Գոհարն օգտագործում եմ մուգ ժականակագույն աչքի մատիտ, ես կօգտագործեմ սևը։ Եթե գտնեմ։ Գտա։ Վերջ, վերջացրեցին։ Ցանկության դեպքում կարող եք նորից հավայթեր օգտագործեք, եթե կա նման ցանկություն, եթե չէ, ես կօգտագործեմ, բայց հիմա չէ։ Ինձ թվում է մոտ էր, որտեղ գոհարը կարծեմ այդտեղ անում է նաև սուրմա, այսինքն պոչիկներ, ես չեմ անել դա, որովհետև կարող է չստացվի զուրսիրունությունը կորի, դրա համար եկեք ես ռիսկի չդիմեմ։ Եվ ահա ստացանք այսպիսի արդյունք։ Մենք ինձ ասեք, ձեզ դուր է գալիս։ Ինչ դուր է գալիս շատ, կան նյուանսներ, օրինակ այստեղի կարմրածությունը շատ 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 է, բայց ընդհանուր առմամբ շատ գեղեցիկ է ստացվել։ Ես շատ եմ հավանում այն, ինչ որ արել եմ, որտեղ ես շուշուտ եմ օգտվում այս գոհարի լայֆ հակից, այսինքն դեմքի պրոդուկտներն օգտագործում եմ աչքերիս վրա, որպեսզի գույների առումով կոնտրաստային է, ավելի գեղեցիկ, ավելի ժամանակատար չի, այսինքն քեզ ընդհանրապես մի քանի րոպե է պետք ես ամբողջ իրականացնելու համար։ Եվ ինչպես ասացի, ամբողջը արեցինք մեր օրվա աստղի հետ, ահա այս հիանալի գունաբնակով, անպայման բոլոր պրոդուկտների լինքեր, այսինքն հղումները կլինեն ինֆոբոքսում, անպայման մտեք եւ տեսեք, չմոռանաք բաժանորդագրվել իմ Instagram-ին, follow լինել, անպայման դրեք լայք, եթե հավանում եք վիդեոն, դրեք ինձ լայք, գրեք մեկնաբանություններում, թե դուք ինչպես եք սիրում դիմահարդարվել, մուկ, բաց, չենք դիմահարդարում, ուղղակի սիրում ենք նայել ուրիշներին, անպայման գրեք, քանի որ ձեր յուրաքանչյուր մեկնաբանությունը օգնում է իմեջի զարգացմանը։ Իսկ ես կասեմ շատ շնորհակալ եմ վիդեոն դիտելու համար, կհանդիպենք։